Եվ այսպես՝ միանշանակ Հայաստանի ԻԱԿ-ան զարգացման ամենաճրտգրիճ ճանապարհը դա ամբողջ Հայ Սփյուռքի ներուժը օգտագործելն է։ Բայց նախ եւ առաջ պետք է հասկանալ, թե Սփյուռք ասելից մենք ինչի ինչ նկատի ունենք։ Եթե վերցնենք հասարակ անհատի, այսինքն՝ 1 հասարակ հայ մարդու, ապա կարող ենք ասել հետեւյալը. ապրելով Հայաստանից դուրս այդ մարդը Անտամինը ստեղծում է կոպիտ ասած իր եւ իր ընտանիքի հացը։ Ու միգուցե նաև լինելով տաղանդավոր եւ շատ ընտունակ անձ, բայց կամա թե ակամա արդարացված թե ոչ արդարացված պատճառներով գրեթե որևէ օգուտ չի բերում Հայաստանին եւ չի կարող օգուտ ^{*} բերել մի քանի պատճառներով, որոնցից որոնցից են մասնավ, մասնավորապես հետեւյալը։ Ա նա աշխատում է եւ ստեղծագործում է այլ պետության համար բ նա հարկերը վճարում այլ պետության պետական բյուջե գ նա միայն իր ներկայությամբ լայնացնում է այլ պետության արտերրային շուկան ինչը ենթադրում է հայկական շուկայի համապատասխան թույլացում եւ դա միայն տվյալ անձի հայաստանում չբնակվելու պատճառով դ Հայաստանից դուրս ապրելով նա չի ծառայում հայոց բանակում եւ չի պաշտպանում հայկական հողը արդարացված թե ոչ արդարացված պատճառներով ինչի արդյունքում մենք նկատում ենք Հայաստանի թուլացում անվտանգության տեսանկյունից ե տեղի ունենում հայի մշտական ծուլում եւ ուծացում խարհառամոցությունների եւ օտար մշակույտի միջավայրում բնակվելու տրամաբանական պատճառներով Հաջող հարց է հնչում, թե ինչու չսփյուրքը վերադառնում Հայաստան եւ շնացնում մեր երկիրը։ Ես կասեմ իմ սեփական կարծիքը։ Նախ եւ առաջ Հայաստան վերադառնալու եւ Հայաստանը շնացնելու համար անհրաժեշտ է սփյուրքի ներգրավումը հայաստանի քաղաքականության մեջ, ցանկայն հայաստանի օրենծրության մեջ կան բազմաթիվ համանفاقումներ, համանadrական, որոնք ցույց են տալիս օկտագորձել սփյուրքի գիտելիքները պետականաշինության գործում։ Եկвтоմ Հայաստան վերադառնալու համար պետք է նաև ստեղծել ստեղ այնպի, այնպիսի այդպիսի հայերի ամենաառաջնային կենցաղային հարցերը՝ բնակության, գործիապահովման, հայոց լեզվի ուսուցման ոմանց համար եւ այլն։ Մարտի քարտ են տալիս, թե ինչու պետք է օգնել Սփյուռքից Եկողին, եթե նույնիսկ մեզնից ոմանք Հայաստանում բնակվելիս բազմաթիվ չլուծված խնդիրներ ունենք։ Շատ բարձ պատճառով, որովհետեւ նույնիսկ այդ Նշված խնդիրները, խնդիրները չլուծվելու պատճառներից մեկը այն է, որ Սփյուռքի մեծ մասը կամ Սփյուռքը ամբողջությամբ ցանկանալով թե առանց ցանկության դիտմամբ թե կյանքի բերումով ապրում է Հայաստանից դուրս։ Իսկ հիմա խոսենք Սփյուռքի հազարավոր հայկական տարբեր կազմակերպությունների մասին, որոնցով լծված են աշխարի գրեթե բոլոր պետություններն ու քաղաքները։ Այս փիսով Ինչ նպատակներ են հետապնդում Սփյուռքի կազմակերպությունները։ Ինչ օգուտ են տվել նրանք մեր ժողովրդին կամ արդյոք նրանք կարողանում են իրագործել նրանց հիմնադիրների ծրագրերը։ Բացի այն հանգամանքից, որ Սփյուռքը Սփյուռքի ովևէ կազմակերպություն չի ներկայացնում, տվյալ երկրի կամ նույնիսկ քաղաքի հայությունը, ամբողջ հայությունը, մեր պատմությունը փաստում է, որ տասնանյակներ շարունակ այդ գազམ་կերպությունները միշտ զբաղված են եղել իրար հայհոյելով, նաև չմորանալով իրար երեսից ցեղ շփրտել։ Բացի այդ, շատ հաճախ սփյուրի գազམ་կերպությունները հետապնդում են մեկ հիմնական նպատակ, այն պեսանել, որ օտար պետությունների կառավարությունները գող մնան իրենցից։ Իրենց горцоցություների կամ անгорցության դիմաց Նույնիսկ եթե այդ ամենը ուղղակի կամ անուղղակի վնաս է հասցնում Հայաստանին եւ հայ ազգին։ Անցնում են երկար տարիներ եւ այս վիճակը չի փոխվում, քանի որ այս բոլոր միություններ, միու, միություններն ու կազմակերպությունները ստեղծված են ճահճի բնակիջ դառնալու հավակնությամբ։ Եվ սփյուրը ցավոք երկար ժամանակ արդեն գտնվում է նրանց իշխանության տակ։ Սփյուրը Սպուրքի կազմակերպությունների ճնշող մեծամասնությունը ներկայացնում են միայն իրենց փառասեր անդամների նեղ անձնական շահերը։ Դրա հետ մեկտեղ նրանք հաճախ չարաշահ, չարաշահում են հայության համար այնպիսի կարևոր նշանակություն ունեցող խոսքերը, ինչպիսիք են օրինակ հայրենասիրություն, հայ մշակույթի պահպանողականություն եւ այլն։ Հաճախ նրանք դիտմամբ ստեղծում են պատրանք Եվ սփխալ տպավորություն հայ հասարակության մեջ իրենց գոյություն չունեցող ուժի եւ հզորության մասին, ինչով ձգտում են, ինչով ձգտում են ձեռք բերել քաղաքական կամ ֆինանսական դիվիդենտներ։ Պնդում եմ, որ սփյուրքը կարիք ունի կուսակցությունների եւ կազմակերպությունների, որովհետեւ նրանք թշնամական سرمերեն ցանում Եվ ատելություն են քարոզում հայության մեջ։ Ինչը հայության պարակտման եւ բաշան-բաշան լինելու պատճառը դառնում։ Սփյուռքը կարիք ունի միասնության, եթե ցանկանում ենք իրապես օգուտ ^{*} բերել մեր մայր հայրենիքին։ Հատկապես մեծնից գողացված հողերի վերադարձնելու գործում։ Գողացված մեր դարավոր աշնամի турքի կողմից։ Արាស់ մի ընդհանուր միասնության հասնելուն, Սփյուռքի ཐapas ջանքերը ավելորդ են, եւ այս ամենը ինքնախապեյցուն է եւ ժամանակի ավելորդ ծախսում։ Իսկ միասնության հասնելու ճանապարհին կանգնած են հենց Սփյուռքի հայկական կազմակերպությունները եւ կուսակցությունները, որոնք ամեն գնով ցույլ չեն տալու, որ հայությունը դառնա միասնական եւ լույսի պատմությամբ իրեն հասած անարդարությունները։ Ես կարծում եմ, որ շատ ու շատ հայեր արդեն հասցրել են համոզվել իմ խոսքերի իսկության մեջ։ Եթե սփյուրքի ցանկությունը հայերենի նկատմամբ անկեղծ է, ապա որքան կարելի է շուտ, պետք է անցնել գործին։ Եվ մաքրվել այն անհատներից, ովքեր այս կամ այն կերպ արքելա փակում են սփյուրքի միասնությունը։ Մեկ կամքով եւ ցանկությամբ միասնացած փյուրքի բոլոր կազմակերպությունները պետք է վերջնականապես մොරացության տան իրենք իրենց քաղաքական եւ կրոնական տարբերությունները եւ մեկ միասնական նպատակ հետապնդեն, քանի որ մայր հայրենիքը միասնության չհասած փյուրքի կարիք չունի։ Հաջորդը ինձ համար անհասկանալի է մեր հպարտությունը մեծ թվում հայտնի հայրերի համար, ովքեր սпасարկել եւ սпасարկում են այլ պետությունների շահերը, հաճախ հենց հայաստանի շահերի հաշվին։ Մեր մշակույթի մեջ շատ վաղուց մծվել է մի ծայրաստիճան վտանգավոր ճշտամունք, այսինքն ամբողջ աշխարհում օտար երկրաշահերին ծառայող էթնիկ հայերին աստվացացնելու։ Որոնք ի դեպ նաեւ հաճախ օկտագորվում են որպես ազդեցության գործիք հենց հայկական պետականության դեմ օրինակ ժամանակին հարփած լինելով հավատարիմ ժողովրդի կեղծ եւ մանիպուլյատիվ կառխավիճակից եւ մաներ սուլթանական ողորմություններից քաղաքական եւ տնտեսական պաշտոնյաների ձեռքով մեր նախնիները զինաթափված հայտնվել էին եւ պատրաստ չեղան պաշտպանելու իրենց շահերը Այսօր մենք պետք է խոստովանենք, որ հայոց ցեղասպանությունը, դա ազգাশինության եւ պետականաշինության հարյուրամյակների անհաջողությունների արդյունք էր, որոնք մեզ հացրեցին մեր սեփական հողի վրա թույն օտարի քաղաքական կարկավիճակի։ Դրա համար պատմությունը ճապոզանց մեծ գին վերցրեց մեր ժողովրդից, երբեմն կայսերական ղերազգ դարձնելով աշխարհով մեկ սպառված համայնքային էթնոսին տվյալ պատմական շրջանում հայ քաղաքական պետական գործիչի համար այսինքն մեր պատմական շրջանում հայ քաղաքական պետական գործիչի համար եւ նրա աշխարհընկալման մեջ չպետք է լինեն որևէ կուսակցություններ եւ չնչին տարաձայնություններ կա միայն մեկ հայկական ծրոշ եւ մեկ հայկական պետություն հայաստանը որի շահերն շահերն ամփոփոխեն տարածության եւ ժամանակի մեջ։ Քաղաքական հայը, պետական գործիչը չպետք է կախված լինի արտաքին աշխարհում էթնիկ հայերի ձերբերումներից եւ չպետք է շնորհակալություն հայտնի օտար պետություններին իր ժողովրդի պատմական ողբերգության քաղաքական շահարկումների համար ան թակարակը պետական գործիչն ուղում է իր էներգիան ուժն ու հնարավորությունները ի շահ հայաստանի որպեսի ամրափնդի հայաստանի սուբյեկտությունը որպես միակ ինքնիշխանի եւ հայկական աշխարհի զայն եւ այսպես եթե մենք ցանկանում ենք, ենք օգտագործել հայկական սփյուռքի ներուժը ի օգուտ հայաստանի ապա մեր ընդհանուր նպատակը ջանքերն ու գործողությունները պետք է ուղղված լինեին ոչ թե սփյուրքի ֆարաբանմանը կամ սփյուրքով բարձնելուն այլ ամբողջ այդ հսկայական սփյուրքի մարդկային ռեսուրսը հայաստան տեղափոխելուն եւ վերադարձնելուն ու դրա համար համապատասխան պայմաններ ստեղծելուն